Բարի օր, Ազատության զրուցակիցն է ակադեմիկոս Թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը, շնորհակալություն պարոն Սաֆրաստյան։ Շնորհակալություն ավելի համար եւ այսպես հերթական նախաձեռնությունն է հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու անակնկալ էր ձեզ համար Չավուշօղլուի ելույթը ամբիոնից մեջլիսի եւ ինչպես է կան գնահատում այս նախաձեռնությունը։ Երեք երբ որ պատմական տեսակետից նայում ենք, ապա մենք պետք է հետեւյալը արձանագրենք, որ այս 30 տարվա մեջ անկախության 3 փորձ է եղել հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու, 3-ն էլ ավարտվել է անհաջողությամբ։ Դրա համար կարելի է սպասել, որ կլինի նաև 4-րդը։ Դա մեկ, երկրորդը, որ սրանից մի որոշ ժամանակ առաջ Հայաստանը դիմել է Ռուսաստանին միջնորդություն իրականացնելու խնդրանքով, դա էլ պետք է հավանական է հաշվի առնել, եւ մանավանդ նաեւ Թուրքիայի կողմից պարբերաբար տարբեր տեսակի դիվանագիտական ձևակերպումներով հնչող հայտարարությունները, որ Թուրքիան պատրաստ է Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորել, եթե Հայաստանը, այսպես ասած, ընդունի իր պահանջները, ապա կարելի է դա եզրակացնել, որ ինչ-որ բան հասունանում էր։ Բայց վերջին անգամ պարոն Սաֆրաստյան, երբ արդեն խոսվում էր ներկայացուցիչներ փոխադարձաբար նշանակելու մասին, նախապայմաններ կարծես չհնչեցին եւ պաշտոնական Երևանի պատասխանում է հակառակը դա եղել, որ առանց նախապայմանների գործընթաց սկսելու համար է այս փոխադարձ նշանակումը։ Միանգամայն ճիշտ է եւ ինչու չհնչեց նախապայման, որտեւ եթե նախապայման հնչեր, Հայաստանը վերաժարվեր մասնակցելու։ Իսկ Թուրքիայի համար ես կարծում եմ, որ ներկա փուլում կարևոր է, որ սկսեն բանակցությունները եւ արդեն բանակցությունների ընթացքում կհնչեն նախապայմանները, ես համոզված եմ։ Պարոն Սաֆրաստյան, նախորդային ամերիկյան Bloomberg-ը գրեց, որ անձամբ նախագահ Բայդենն է Էրդողանին խնդրել դեպիցով Հայաստանի համար ճանապարհ բացել, եթե սա ճիշտ է, հաշվի առնելով այս հանգամանքը, հնարավոր է Թուրքիան այնուամենայնիվ այս անգամ առաջ քայլանի։ Ես չեմ կարծում, գիտեք ինչի, որովհետև ինչպես ասեցի, 3 արդեն փորձ է եղել հայ-թուրքական հարաբերությունները կարգավորել եւ վերջի 2 փորձերը անմիջականորեն իրականացվել են Ամերիկայի Միացյալ Նահանգների միջնորդությամբ եւ ոչ մի արդյունք չի եղել։ Ես կասկածում եմ, որ այս անգամ էլ, եթե իսկապես դա եղել է Ամերիկայի Միացյալ Նահանգների միջնորդությունը, այս անգամ էլ թե կարող է այս անգամ ինչ-որ իրադրությունը փոխվի, չեմ կարծում։ Այդպես այսօր Բլինքենը ողջունել է միջանկյալ, ասենք, Միացյալ Նահանգները ինչու է շակրկրված այս հարցում, եթե դա այդպես է, պարոն Սաֆրաստյան։ Գիտեք, էլի ես վերադառնամ մեր անկախ պետականության ակունքները։ Ես հիշում եմ, երբ որ առաջին բարձրաստիճան ամերիկացին ամերիկյան պաշտոնատար անձը եկավ Հայաստան, դա Բեյքերն էր, այ հենց այն ժամանակ նա հետևյալ խնդիրը ձևակերպեց, որ աշխատեք Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորել։ Ես կարծում եմ, դա դիտարկվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից որպես միջոց Ռուսաստանի ազդեցությունը տարածաշրջանում թուլացնելու, եւ դրա համար շահագրգռված են նրանք, որ թուրք-հայկական հարաբերությունները կարգավորվեն, Հայաստանը ավելի կապվի Թուրքիայի հետ եւ այդպիսով ավելի արևմուտքի հետ կապվի։ Ինչ եք կարծում, որ չի հաջողելու այս նախաձեռնությունը։ Այստեղ Թուրքիայի դիրքորոշումն է ամենակարևորը։ Թուրքիան այդ 3 նախորդ փորձերի ընթացքում ոչ մի թիզ իր պահանջատիրությունից Հայաստանի նկատմամբ չի նահանջել։ 3 նախապայմաններ են եղել եւ 3-ն էլ պնդվել են բանակցությունների ընթացքում եւ դրա համար ոչ մի արդյունք չի եղել։ Տարբեր փուլերում բանակցությունները կամ դադարել են, կամ ինչպես ֆուտբոլային դիվանագիտության առումով էր, ստորագրվեցին վերջիվերջո փաստաթղթեր, 2 այդ արձանագրությունը, որոնք չվավերացվեցին։ Այսինքն Թուրքիայի ոչ կառուցողական մոտեցումն է եղել պատճառը, որովհետև Թուրքիան, ինչպես հայտնի է, նախապայմանների քաղաքականություն է վարում Հայաստանի նկատմամբ։ Հայաստանը ոչ մի նախապայման չունի։ Ինչ է նշանակում նախապայմանների քաղաքականություն։ Դա նշանակում է, որ Թուրքիան օգտվում է Հայաստանի աշխարհագրական դիրքից, ընդհանրապես տարածաշրջանում դիրքից, եւ փորձում է Հայաստանի առջև պահանջներ դնել։ Ոչ թե փորձում է, այլ դնում է պահանջներ, եւ այդ դրանց այդ պահանջները կատարելով է ինքը պայմանավորում հարաբերությունների կարգավորումը միջպետական հարաբերություններում։
այ աշխարհում հիմա գոյություն ունեցող պրակտիկայի միայն 10%-ից էլ պակաս երկու կողմանի միջ պետական հարաբերությունները նման մոդելով են զարգանում 90%-ից ավելը միջ պետական հարաբերությունները երկու կողմանի հիմնվում է կոմպրոմիսի վրա Թուրքիան չի գնում որևիցե կոմպրոմիսի պարտադրում է ճնշում է իսկ եթե հաշվի առնենք որ Արցախյան վերջին պատերազմից հետո Թուրքիայի այդ 3 նախապայմաններին 3 պահանջներին ավելացավ եւ 4-րդը, ինչպես իրենք են ձևակերպում Զանգեզուրի միջանցքի, ապա մենք տեսնում ենք, որ Թուրքիայի կողմից ոչ մի կառուցողական մոտեցում Հայաստանի նկատմամբ չկա։ Իսկ այս պայմաններում, երբ որ երկու կողմերը ունեն այսպիսի հակադիր մոտեցումներ, ես չեմ կարծում, որ լինի իրական արդյունք։ Դրա համար էր ասում, որ հարցը համաձայնեցված է Ադրբեջանի հետ, թե ուղղակի Բաքվին չնեղացնելու համար ձևակերպումն օգտագործվեց։ Դե իհարկե ես համոզված եմ, որ հիմա թուրք-ադրբեջանական հարաբերությունները ինտեգրման այնպիսի մակարդակի են հասել, որ նրանք համատեղ քննարկումներ են անցկացնում բոլոր տեսակի խնդիրներում, որոնք տարածաշրջանային նշանակություն ունեն, Հայաստանի հետ են կապված եւ այլն։ Եվ շատ հավանական է, որ Ադրբեջանի հետ համաձայնեցնում են։ Բայց գիտեք, եղել է մի պահ Ադրբեջան-Թուրքիա-Հայաստան հարաբերություններում, երբ որ Թուրքիան Ադրբեջանին, ասես ասած, ոչ պաշտոնապես այդ տեղյակ է պահել, որ թուրք-հայկական հարաբերությունները չպետք է կապել Ադրբեջանի հետ Արցախի խնդրի հետ։ Ես հենց վերջերս վերանայում էի մամուլից այն կտրոնները, որ տարիներ շարունակ հավաքել եմ, 92 թվականի թուրքական մամուլում այդպիսի ինֆորմացիա ես գտա, որ պաշտոնական ներկայացուցիչ Թուրքիայի, իհարկե ոչ պաշտոնական զրույցում, թղթակցի հետ թուրքական թերթի հայտարարում է, որ մենք ադրբեջանցիներին հստակ ասեցինք, որ մեր հարաբերությունները Հայաստանի հետ ձեզ հետ կապել պետք չի։ Դուք այստեղ մի խառնվեք մեր ներքին գործերին։ Այդպիսի եղել է փուլ Թուրքիայի կողմից, բայց ես կարծում եմ, որ հիմա արդեն դա իրական չի։ Պան Սաֆրաստյան, այդ նախապայմաններից առնվազն մեկը Հայաստանի կյանքից անկախ կյանքի է կոչվել, Ադրբեջանը տարածքներ է ստացել, հիմա սա ազդակ չէ, որ նոր կետից սկսվի հայ-թուրքական հարաբերությունը։ Գիտեք, այստեղ պետք է մենք հստակ պատկերացնենք հայ-թուրքական բանակցային գործընթացում, իհարկե Թուրքիան կպահանջի, ես համոզված եմ, որ Հայաստանը հաստատի այն փաստը, որ Արցախը հանդիսանում է Ադրբեջանի տարածք։ Այսինքն տարածքային ամբողջականություն ճանաչում։ Պատճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Սա կլինի այդ նախապայմանի իրականացումը, որ տասնամյակներ շարունակ Թուրքիան դրել է մեր առջև։ Միջանցքի հարցը այստեղ գործոն է, դուք հիշատակեցիք, Էրդողանը մի քանի անգամ խոսել է այդ մասին, բայց կարծես նախապայման չի դրվել, չէ՞, որ մինչև միջանցք չտակ չեն հաշտվի։ Դրվել է տարբեր պաշտոնյաների կողմից, բարձրաստիճան այդ խնդիրը դրվել է։ Ես օրինակ հիշում եմ, նույնիսկ Հյուլիսի Ակարը պաշտպանության նախարարն այդպիսի հայտարարություն արեց, և դա ուղղակի դարել է արդեն 4-րդ նախապայմանը։ Ես այստեղ մտավախություն ունեմ, որ դա ոչ միայն խոսքը գնում է միջանցքի մասին, այսինքն կոմունիկացիաներ, որ պետք է կապեն Նախճևանը Ադրբեջանի հետ հիմնական տարածքի հետ, որոնք պետք է Հայաստանի ինքնիշխան կառավարումից դուրս լինեն, այլ նաև ավելի լայն, այսպես ասած, ծրագրեր կան եւ Թուրքիայում եւ Ադրբեջանում, որոնք վերաբերում են ընդհանրապես Սյունիքին։ Դա էլ հավանական է քննարկվում է, գուցե հիմա դա պրակտիկ դեռևս չի պահանջ դրվում, բայց ես համոզված եմ, որ թուրքական գլխավոր շտաբի վերլուծական վարչությունը այդ ծրագրերը ունի։ Նվաճողական դուք նկատի ունեք։ Ոչ միայն պես ուղղակի ռազմական ագրեսիայի ձևով, այլ ավելի սողացող ագրեսիվ գործողությունների միջոցով ստեղծել այնպիսի իրավիճակ, որ բնակչության համար ստեղծվի այնտեղ
վտանգի զգացողություն բնակչության մոտ առաջանա եւ դրանով հասնեն այն բանը, որ կամաց-կամաց Սյունիք, ասպես ասած, բնակչությունը լեքի հայաթափվի, ես կարծում եմ այդպիսի ծրագրեր նրանք որ պետք է ունենան։ Կարծում եք նաեւ այս միջանցքի հարցում պնդելու գործում նաեւ որ Թուրքիան այս գնազդում է այս հարցում Ադրբեջանի վրա անպայման միջանցքի եւ ոչ ուղղակի ավտոճանապարհ մաքսակետերով։ Իհարկե, Թուրքիան է ազդում եւ Ադրբեջանն էլ է շահագրգռված, որովհետեւ այդ ճանապարհը, եթե մեկ էլ պատկերացնենք, որ դա կլինի, պետք է օգտագործվի առաջին հերթին երկու երկրների ռազմական համագործակցությունը ավելի սերտացնելու առումով։ Դրա համար նրանք բացարձակ շահագրգռված չեն, որ Հայաստանը իմանա, թե ինչ ռազմական տեխնիկա են տեղափոխում կամ ինչ են տեղափոխում Ադրբեջանը, այնպես որ սա ռազմաստրատեգիական նշանակություն ունի, դրա համար են իրենք պահանջում միջանցք։ Պան Սաֆրաստյան, մյուս նախապայմաններին գալուն, նաև հակառակը կա, որ եթե ինչ-որ գործընթաց սկսվի, թեկուզ այս փոխադաստ ներկայացուցիչների մակարդակով, Սփյուռքից գուցե լինի դժգոհություն, թե Երևանը չունի ցեղասպանության, նախապայման մենք այստեղ փոխհատուցման դատական հայցեր ենք բացում, լոբիստական կառույցների հետ ենք աշխատում, դուք Երևանում նախապայման չունեք։ Դա իհարկե լուրջ հարցադրում է, բայց տեսեք, Հայաստանի իշխանությունները հենց մեր հանրապետության գոյության առաջին օրվանից հայտարարել են, որ մենք նախապայմաններ չունենք Թուրքիայի նկատմամբ, եւ այն երեք բանակցային գործընթացները, որ եղել են Թուրքիայի հետ, հենց դրա վրա են հիմնվել, որ մենք չունենք նախապայման, պահանջ չունենք, Թուրքիան ունի։ Ես գիտեք, կարծում եմ, որ դա սխալ էր։ Հիմա երբ որ մենք հետադարձ առումով փորձում ենք վերլուծել, ինչ է տեղի ունեցել, մենք առանց նախապայմանների մտել ենք բանակցային գործընթացների մեջ Թուրքիայի հետ, ոչ մի բան չենք ստացել։ Այսինքն այդ մոտեցումը պետք է մենք անարդյունավետ համարենք։ Գուցե ավելի ճիշտ կներ հենց սկզբից դրվել պահանջ Թուրքիայի առջև, որ մենք պատրաստ ենք Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորել, եթե Թուրքիան ճանաչի այդ ցեղասպանությունը։ Ես կարծում եմ դա տարբերակ էր, որ պետք է քննարկվեր գոնեն ժամանակ եւ հիմա։ Ինչու գործնականում պատմության հետ առարեսվելուց բացի դա այսօր 100 տարի անց կարող է ինչ-որ բան տալ Երևանին։ Այո, դա անվտանգության կարևոր գործոն է մեզ համար հանդիսանը, որովհետեւ մեր հարևան երկիրը, որը իրավա հաջորդն է, թե ընդհանուր արմակ վերցնենք, ցեղասպանություն իրականացրած պետությանը չի ճանաչում այդ հանցագործությունը որպես հանցագործություն, ուրեմն ինքը պատրաստ է դա կրկնելու։ Դա է հենց շատ կարևոր գործոն, եթե այդ գործոնը վերացվի, եթե Թուրքիան ինքը դատապարտի ցեղասպանությունը, դա կնշանակի, որ նա պատրաստ է նոր էջ բացելու հայ-թուրքական հարաբերություններում։ Գիտեք, ես վերհիշում եմ թուրքական գրականության ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկի, Նազիմ Հիքմետի մի վեպը «Ռոմանտիկայի» կոչվում, որտեղ հերոսը թուրք, այսպես առաջադեմ հերոսը, ինքը ասում է հետևյալը, որ հայերի կոտորածը, դե ցեղասպանություն բառը չի օգտագործում, դա սև բիծ է մեր ճակատի վրա թուրք ժողովրդի, մենք պետք է այդ բիծը մաքրենք, որ կարողանանք բաց դեմքով նայենք դեպի ապագա։ Չի անում դա Թուրքիանը, չի անում, եւ հենց դա է ոչ միայն դա բարոյական մեծ խնդիր է առաջացնում Թուրքիայի համար, այլ նաեւ մեզ համար դա մեր անվտանգության խնդիրն է։ Իդեպ այս առիթով քննադատություն է հնչում, գուցե դուք եք դրա հասցեատերը, պարոն Սաֆրաստյան, որպես պատմաբան բան ասեք, որ սխալ չի անում Երևանը արդյոք, որ տարիներ շարունակ Անկարայի հետ հարաբերվում է կանխավարկածով, ելակետով, որ ցեղասպան են, չեն փոխվելու, իրենց ուզածը ողջ Հայաստանն է, իսկ դա մասնապես օրինակ Ժիրեր Լիպարիտյանը, որ մեծ փորձ ունի Թուրքիայի հետ բանակցելու, ասում է ոչ թե դիվանագիտական, այլ փակուղային գործընթաց է։ Տեսեք, Թուրքիան ինչ մոտեցում ունի հայոց ցեղասպանությունը որպես միջազգային հարաբերությունների գործոն դիտարկելու։ Նա ասում է, պետք է դա դուրս բերվի միջպետական հարաբերություններից, դա պատմաբանների խոսք գործն է, պատմաբանները թող ուսումնասիրեն, տեսնեն եղել է թե չի եղել, մեզ ասեն։ Սա այն մոտեցումն է, որը իր էությամբ կեղծում է պատմությունը, որտեղ պատմությունը դա ակնհայտորեն հաստատում է, որ դա եղել է ցեղասպանություն, դա պատմական փաստ է աշխարհի շատ երկրների կողմից ընդունված։ Այսինքն Թուրքիան փորձում է այդ պատմական փաստը տեղափոխել պատմաբանների վեճերի դաշտ։
Իսկ Հայաստանը հանդես է գալիս որպես մի պետություն, որը պաստորեն բնակչության մի զգալի մասը արդյունք է այդ ցեղասպանության, այդ հանցագործության, եւ քանի որ դա ծանրագույն հանցագործություն է մարդկության դեմ, ցեղասպանությունը, պետք է այդ հանցագործությունը ընդունվի եւ պատժվի, ընդունում պատժի տարբեր եւ բարոյական եւ քաղաքական տարբեր պատասխանատվության տարբեր ձևեր կան, պետք է դրանք իրականացվեն, որ դա մնա անցյալում։ Եվ Հայաստանը այստեղ այս քաղաքականությունը, որ անց է կացրել, ես կարծում եմ, դա այնպիսի քաղաքականություն է, որը մենք տեսնում ենք, ընդունվում է շատ երկրների կողմից, գնալով այն երկրների թիվը, որոնք դա ճանաչում են ցեղասպանություն, գնալով ավելանում է Ամերիկայի Միացյալ Նահանգները, վերջերս Միացյալ Թագավորությունում սկսել է նման գործընթաց։ Այսինքն սա այնպիսի մոտեցում է, որը ընդունվում է աշխարհի կողմից։ Իսկ որ Թուրքիան չի ճանաչում, ուզում է դա տեղափոխել պատմաբանների վեճերի բնակ, այդ իր գործն է եւ դա դատապարտվում է աշխարհի կողմից։ Այսինքն մենք այստեղ հանդես են գալիս մի քաղաքական գծի ներկայացուցիչ, որը ուղված է դեպի ապագա, որովհետեւ անցյալ ցեղասպանությունները դատապարտելով մենք ճանապարհ ենք բացում այն բանի համար, որ հետագայում դրանք չեն կրկնվի։ Իսկ ցեղասպանությունները մինչև հիմա մենք տեսնում ենք, մեր նույնիսկ այսօրվա աշխարհում կրկնվում են, իսկ դա բարդկության ամենակարևոր խնդիրն է՝ կանգնեցնել այդ ծանրագույն հանցագործությունները։ Եվ Հայաստանը այստեղ առաջամարտիկների թվում է պետությունների, ես կարծում եմ այս գիծը պետք է ավելի զարգացնել։ Մենք պետք է միջազգային թատերաբեմում, մակում, տարբեր հարթակներում նախաձեռնություններով հանդես գանք, ոչ միայն հայոց ցեղասպանության մասին է խոսքը, այլ ընդհանրապես այդ ծանրագույն հանցագործությունները կանխարգելելու ինչ-որ միջոցներ նոր գտնել, հնարավորինս որ մարդկությունը իմանա ցեղասպանության բոլոր արհավիրքները։ Այս վերջերս մի ֆիլմ էի դիտում, ամերիկյան ֆիլմ է, Ռուանդայի ցեղասպանության մասին, գիտեք ինչ տպավորիչ էր, ինչ ծանր էր դա տեսնել, երբ այնտեղ մոտ 800 000 մարդ մի քանի ամսվա մեջ, մեկ տարվա մեջ ոչնչացվեց, եւ դա երբ որ դու տեսնում ես առանձին մարդկային առանձին ընտանիքների հետ ինչպես է դա տեղի ունեցել, այդ սպանությունները, երբ որ փողոցում սպանում են, այ մեր այսօրվա աշխարհի արջի, աչքերի արջի, սա ահավոր բան է, եւ դրա համար պետք է ամեն ինչ անել, որ կանխարգելել ցեղասպանությունները։ Հաջորդ փաստարկը, որ բերվում է, դուք հավանաբար պատասխանելիս կասեք, որ Թուրքիան ներգրավված էր վերջին պատերազմում, եւ դա եւս միապացույց է, որ հաշտության թեմայի համար դրկուց է վաղ է, այնուամենայնիվ ասվում է, որ վերջին 30 տարում ուղիղ ռազմական հարձակում չի եղել Հայաստանի նկատմամբ, տարածքային նվաճումներ չեն եղել Թուրքիայի կողմից։ Տեսեք, այո, մինչև 20 թվականի փետրվարի 25-ը, եթե ես չեմ սխալվում, անցյալ տարվա, Թուրքիան ներգրաված է եղել իհարկե առաջին Արցախյան պատերազմում, բայց քողարկված, հնարավորինս քողարկված։ Հետագայում ինքը ընդլայնել է իր ռազմական համագործակցությունը Ադրբեջանի հետ, Նախճեվանում ռազմաբազա է սկսել ստեղծել եւ այլն, բայց բոլոր այդ գործողությունները ուղղակի վտանգ, որ հենց մի անմիջական վտանգ Հայաստանի անվտանգությանը, չեն ներկայացրել։ Իհարկե միջնորդված դրանք վտանգավոր էին Հայաստանի նկատմամբ, բայց փետրվարի 25-ին ստորագրվեցին Բաքվում մի շարք համաձայնագրեր Էրդողանի եւ Ալիևի միջեւ, որոնցից ամենակարևորը հետեւյալն էր. Թուրքիան պարտավորվեց սկսել Ադրբեջանին մատակարարել վերջին նմուշների զենք, եւ մայիսից սկսեցին արդեն բայրակթարների մատակարարումներ Ադրբեջանին։ Դա կտրուկ փոխեց իրադրությունը եւ տարածաշրջանում եւ Թուրքիայի դիրքորոշման մեջ, այսինքն Թուրքիան անցավ, սկսեց իրականացնել մի փուլ, որը հանգեցրեց Ադրբեջանի ագրեսիային Հայաստանի դեմ, Արցախի դեմ իհարկե, եւ Թուրքիայի անմիջական մասնակցությամբ, ղեկավարությամբ եւ այլն, որովհետեւ ամառը արդեն եղան էին հաղորդագրություններ, որ Թուրքիան սկսել է Ադրբեջան տեղափոխել վարձկաններին մերձավոր արևելքից, հետո եղավ այդ խոշոր զորավարժությունները, որից հետո մոտ 600 զինյալ
թուրքական բանակի մնացին Ադրբեջանում եւ 4 ֆանտոմ ինքնաթիռները մնացին։ Այսինքն այդ 20 թվականի փետրվարի վերջը դա շրջադարձ էր Թուրքիայի քաղաքականության մեջ, ինքը փոխեց իր մոտեցումը եւ Հայաստանի նկատմամբ, եթե միջև այդ ինքը դիվանագիտական ճնշում էր իրականացնում Հայաստանի վրա այդ նախապայմաններով, նա դրանից հետո սկսեց արդեն նախապատրաստել ըստ էության Ադրբեջանի ագրեսիվ պատերազմ Արցախի եւ Հայաստանի դեմ։ Սա փոխեց քաղաքականությունը Թուրքիայի եւ հիմա մենք տեսնում ենք այս ընդհանուր, եթե գնահատենք Թուրքիայի դիվանագիտությունը մեր տարածաշրջանում, եւ իհարկե Ադրբեջանի փաստորեն, նրանք փորձում են այն հաղթանակին, որ հասել են Ադրբեջանը եւ Թուրքիան Արցախի նկատմամբ, նրանք փորձում են դրանից հնարավորինս մեծ օգուտներ ստանան արդեն դիվանագիտական բնագավառում։ Սա է իրականությունը։ Պան Սաֆրաստյան, բանակցելը չխոսելուց լավ է բանաձևը այս դեպքում աշխատելու է։ Ես գիտեք, շատ լավ հասկանում եմ, որ այս պայմաններում մի երկրի հետ բանակցել, որը ես նկարագրեցի ինչ է արել եւ էլի հիմա փորձում է Հայաստանի վրա ճնշում գործադրել, բայց ես կարծում եմ, որ բանակցելը դա որոշ չափով արդարացված է, գիտեք ինչ առումով, որ մի կողմից մենք ցույց ենք տալիս աշխարհին, որ այսպես նույնիսկ այս ծանր պայմաններում մենք պատրաստ ենք հարաբերությունները կարգավորելու, եւ մյուս կողմից այ դիվանագետների այս սերունդը, ներկա սերունդը, որ չի այսպես առնչվել թուրքական դիվանագիտության հետ, թող առնչվի, փորձառություն ձեռք բերի եւ ամենակարևորը չզիջի մեր դիրքերը։ Եվ վերջում լիրայի այս ռեկորդային արժեզրկումները նաև ընդդիմության որոշակի ակտիվացումը, հուշում են, որ Էրդողանի իշխանությանը ինչ-որ բան սպառնում է, թե դա շատ վաղաժամ է։ Ես կարծում եմ, որ վաղաժամ է դրա մասին խոսել, կհաղթահարվի այս ճգնաժամը, եւ Թուրքիայում ընտրությունները վաղաժամ կետ չեն լինի, կլինեն 23 թվականին։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ազատությունում էր ակադեմիկոս Թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը։